սրբոյ, ամէն։ Դուք մի վախեցէք, գիտեմ, որ փնտռում էք Յիսուսին, որ խաչուեց։ Այստեղ չէ նա, քանի որ յարութիւն առաւ։ Շուրջ 2000-ամեակ անց մենք ամէնքս հաւաքուած մեր տաճարներում եւ այստեղ Սուրբ Աննա եկեղեցում Տիրոջ Սուրբ Խորանի առջեւ, Սուրբ Սեղանի շուրջ, ոգեշնչուած ենք, քաջալերուած ենք, ուրախ ենք, յուսառատ ենք։ Սակայն այդպիսին չէր պատկերը դարերի խորքում այդ լուսաբացին, երբ կանայք գնացին խնկարկելու Տիրոջ մարմինը եւ օծելու այն իւղերով։ Աշակերտների մի մասը յուսահատ ցրուած էր տարբեր տեղերով, խռովեալ հոգիներով չէին կարողանում պատասխաններ գտնել իրենց հարցումներին, որովհետեւ որեւէ կերպ իրենց մտքի մէջ չէր տեղաւորվում այն իրողութիւնը, որ իրենց Տէրը, որ հրաշքներ էր գործում, որ բազմութիւններ էր կերակրում, որ բոլոր հիւանդներին ոտքի էր հանում, այդ նոյն Տէրը, որի թագաւորութիւնը այս աշխարհից չէ, սակայն զօրութիւնը անհամար էր, կարող էր խաչուել, մահանալ եւ դրուել գերեզմանի մէջ։ Եւ իւրաքանչիւր աւետարանիչ մեզ նկարագրում է այդ դրուագը այցելութեան Տիրոջ գերեզմանին։ Մենք այդ դրուագը որակում ենք իբրեւ այցելութիւն Տիրոջ յարութեան փաստը արձանագրելու եւ վկայելու։ Սակայն երբ ընթերցում ենք մենք աւետարանները, ապա տեսնում ենք, որ այնտեղ յարութեան մասին չէ, այլ այն ճանապարհն է, որ մարդ արարածը կտրում է եւ կանգնում է իր մտքերով այդ գերեզմանի քարի առջեւ։ Այդպէս եւ այդ կանայք, որ ճանապարհ էին բռնել ըստ իրենց սովորութեան գնալու եւ մարմինը օծելու ննջեցեալի, մտածում էին, ով պիտի այդ քարը մեր առջեւ քաշի։ Իրենք իրենց յուսահատութեան մէջ այնքան էին ամրապնդուած եւ արմատացած, որ իրենք այլեւս չէին հարցնում, թէ ինչպէս այսպէս եղաւ, որ Տէրը դրուեց գերեզմանի մէջ։ Տէրը, որ ասում էր՝ կարող եմ հրեշտակաց գնդեր իջեցնել եւ իջնել խաչից, ազատագրուել այս խաչելութիւնից, գերեզմանի մէջ է այլեւս, եւ մենք շարունակում ենք կեանքի ընթացքը ըստ օրէնքի այցելելով նրա գերեզման։ Եւ աւետարանիչները մեզ դրուագում են այդ հատուածը, թէ ինչպէս են նրանք քայլում դէպի գերեզմանը այդ ծանր մտորումների մէջ, այդ արգելքի ակնկալութեամբ, որ չպիտի ի վերջոյ կարողանան իրենց նպատակին հասնել եւ գէթ ի մխիթարութիւն կատարել իրենց այդ սրբազան պարտականութիւնը։ Սակայն աւետարանիչը ասում է. «Երբ երկնքից հրեշտակ իջաւ լուսեղէն հանդերձանքի մէջ», եւ ասում է կայծակային մի տեսք կերպարանքով, եւ իջնում էր հրեշտակը եւ բազմում է այդ քարի վրայ, որը փակում էր գերեզմանի դուռը, այն պահապանները, որ ներկայ էին եւ պահպանում էին գերեզմանը, որ աշակերտները հանկարծ գիշերով չգողանան Տիրոջ մարմինը եւ այնուհետեւ ասեն, որ յարութիւն է առել, նրանք, ասում է, կենդանի լինելով դարձան իբրեւ մեռեալներ։ Եւ երբ կանայք հասնում են գերեզմանին, ապա այդ երկրաշարժից, այդ բորոտից, կայծակից, լուսեղէն այդ հանդերձանքի մէջ բազմած հրեշտակի այդ ահռելի տեսքից զարհուրած, նրանք տեսնում են, որ դիմավորում է իրենց այդ լուսազարդ կերպարը, հրեշտակը, որ նրանց ասում է. «Մի վախեցէք, գիտեմ, որ Քրիստոսին էք փնտռում, որ խաչուեց, բայց այստեղ չէ, նա յարութիւն առաւ»։ Որեւէ աւետարանիչ չի նկարագրում մեզ համար Քրիստոսի յարութեան պատկերը, որովհետեւ Քրիստոսի յարութիւնը, սիրելիներ, որեւէ ձեւով, որեւէ մէկի մտքին պառկել չի կարող։ Մենք չենք կարող մեր մարդկային մտածողությամբ, մեր բացատրություններով, տրամաբանությամբ բացատրել, թե ինչպես եղավ այդ հարությունը։ Սակայն մենք գալիս եւ կանգնում ենք գերեզմանի առջեւից գլորված այդ ծանրագույն քարի առջեւ, որը մեր դատապարտության քարն է, որովհետեւ մեր հաւատը կարծեք թէ աւարտվում է այդտեղ, քանի որ մենք մեր ուժերով որեւէ կերպ չէինք կարող այդ քարը շարժել տեղից եւ բացել ճանապարհը դէպի մեր Տերը։ Սակայն մեր առջեւ հառնում է թափուր գերեզմանը Քրիստոսի եւ հրեշտակը, եւ ինչպես աւետարանիչներ ուրիշ նկարագրում են, երկու լուսազգեստ երիտասարդներ աւետում են, որ պէտք չէ կենդանի մէկին մեռեալների մէջ փնտռել, որովհետեւ յիշեք, թէ ինչ ասաց ձեզ այստեղ գալուց առաջ։ Երբ աւետարանիչները, սիրելիներ, նկարագրում են այս ամէնը, մենք իւրաքանչիւրս առանձնաբար մտովի քայլում ենք այդ նոյն ճանապարհով, որովհետեւ մենք Տիրոջ հետ քայլեցինք իր առաքելութեան ընթացքում, մենք ականատեսը դարձանք Տիրոջ հրաշքների, Տիրոջ բժշկումների, այդ հացի բազմացման պատմություններին, թէ ինչպես էին ջրի վրայով քայլում առաքեալը, ինչպես էին ուռկանները առատ ձկներով հանում Տիրոջ խօսքի համաձայն, ինչպես էր փոթորիկը խաղաղվում, եւ մենք մուտք գործեցինք պահեցողութեան շրջան մեր անձերը պատրաստելու այս օրուան, այս աւետիսին։ Մենք քայլեցինք այդ քառասնօրյա պահեցողութեան շրջանում, մէկը լաւ, միւսը դժուարութեամբ, մէկը սայթաքումներով, մէկ ուրիշը իր առջեւ բացայայտելով նոր իրողութիւններ այդ պահեցողութեան հետեւանքով, եւ մուտք գործեցինք Աւագ շաբաթ։ Մենք Տիրոջ հետ խոնարհուեցինք, Տիրոջ հետ ձաղկուեցինք, Տիրոջ հետ ապրեցինք բոլոր այն ծանրագոյն իրավիճակները, որոնցով որ Տերը գնաց, որպէսզի մեր մեղքերի համար մեռնի, ինչպես ասում է Պօղոս առաքեալը Կորնթացիներին ուղղված իր առաջին նամակի 15-րդ գլխում։ Եւ ասում է. «Ես ձեզ աւանդեցի նախ այն, ինչը ես ինքս ընդունեցի, թէ Քրիստոս մեռաւ մեր մեղքերի համար ըստ գրքերի, եւ թէ թաղուեց, եւ թէ յարութիւն առաւ երրորդ օրը ըստ գրքերի, եւ երեւաց Կեփասին եւ ապա 12-ին, ապա երեւաց միանգամից աւելի քան 500 եղբայրների, որոնցից շատերը առ այսօր ապրում են»։ Սիրելիներ, այս հաւատքի դաւանութիւնը ըստ էութեան արձանագրումն է վկայութեան, որ առաքեալները մեզ բերում են Տիրոջ հրաշափառ յարութեան վերաբերեալ։ Մենք գնում կանգնում ենք թափուր գերեզմանի առջեւ, սակայն երբ մեր առջեւ աստուածային զօրութեամբ, ոչ թէ մեր տկար ուժերով, ոչ թէ մեր ակնկալութիւններով եւ ցանկութիւններով, այլ Աստուծոյ ողորմութեամբ եւ սիրով բացվում է այդ գերեզմանի քարը, մենք այլեւս թափուր գերեզմանի խաւարի մէջ լոյս ենք տեսնում։ Թվում է, թէ ինչպես կարող ենք մենք այդ խաւարի մէջ լոյս տեսնել, ինչպես մենք կարող ենք այդ անհուսության մէջ յուսառատութիւն գտնել, ինչպես մենք կարող ենք այդ անորոշութեան մէջ թափուր մռայլ գերեզմանի գտնել մեզ համար յստակութիւն մեր հոգեւոր կեանքի։ Ինչպես մենք կարող ենք այդ ամենի մէջ գտնել ամրութիւն մեր հաւատի, եթէ մենք մեր հաւատով տկար ենք։ Եթէ մենք չենք մտաբերում Տիրոջ այն խօսքը, որ մեզ ասում էր, երբ զրուցում էր իր առաքեալների հետ, թէ՝ «Թող ձեր սրտերը չխռովեն, հաւատացէք Աստծուն, հաւատացէք եւ ինձ։ Ուր ես լինեմ, դուք եւս այնտեղ լինէք։ Եւ թէ ուր գնում եմ, այդ գիտէք, գիտէք եւ ճանապարհը»։ Եւ երբ աշակերտները նրան, որ չէին հասկանում, թէ ինչու է խօսում չարչարանքների, խաչուելու, մեռնելու խաչի վրայ եւ այնուհետեւ յարութիւն առնելու մասին երրորդ օրը գերեզման դրուելուց յետոյ, նա Թովմաս առաքեալի հարցմանը, որ ասում է. «Տէր, չգիտենք ուր ես գնում, ուրեմն ինչպէս կարող ենք գիտենալ ճանապարհը», Յիսուս նրան ասում է. «Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Մենք մեր կյանքում միշտ հարցնում ենք ճանապարհը եւ չենք գտնում այդ ճանապարհը։ Մենք երբ հայտնվում ենք մեզ անծանոթ կամ շփոթեցնող իրավիճակների մեջ, մենք ամեն ճանապարհ որոնում ենք, որպեսզի գտնենք մեկին, ով մեզ առաջնորդի ճիշտ ճանապարհով, որպեսզի մենք չվատնենք մեր ուժերը, մեր ժամանակը չկորցնենք, այլ վայրկյան առաջ հասնենք այն նպատակակետին, որ մեզ ձգում է եւ մեզ խիստ անհրաժեշտ է։ Եւ երբ Թովմասը հարցնում է, ինչպես կարող ենք գիտենալ ճանապարհը, ճիշտ այս ճանապարհի մասին է մեզ խոսում Քրիստոս, երբ ասում է. «Ուրիշ ճանապարհներ մի փնտրեք, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը»։ Ճշմարտությունն է, որովհետեւ Քրիստոս ինքը իրենով ցույց տվեց, թե փրկության ուղին որն է, երկնքի արքայությունը որտեղ է, ասելով, որ հեռու տեղերում մի փնտրեք, իմ եւ ձեր հարաբերության, իմ եւ ձեր կապի իմաստավորման մեջ փնտրեք երկնքի արքայությունը, եւ այդ ժամանակ ժառանգորդը պիտի դառնաք այդ արքայության։ Տերը ասաց. «Ես եմ այդ ճշմարտությունը, որովհետեւ եթե դուք իբրեւ որդատունկ պատվաստված եք մնում այդ հաստաբուն ծառի վրա, ապա նաեւ սնվում եք նրա արմատներից։ Եւ եթե Քրիստոս արմատն է այդ ծառի, ապա դուք եթե շարունակում եք ապրել այդ ծառի վրա իբրեւ որդատունկ, ապա այդ կենսավիշը փոխանցվում է նաեւ ձեզ, որը նաեւ փրկությունն է ձեր կյանքի»։ Եւ ի վերջո Տերն է մեր կյանքը, որովհետեւ Տերը անգամ գերեզմանի մեջ դրվելով, մեր մեղքերի համար խաչը բարձրանալով եւ մահանալով, երրորդ օրը հարություն առաւ, որպեսզի ցույց տայ, ինչպես մենք քիչ առաջ շարականի մեջ երգում էինք, որ մահվամբ մահվանը հաղթեց եւ ամենքիս կյանք պարգեւեց։ Մեզ համար բացվեց կյանքի ճանապարհ, սիրելիներ։ Այդ իսկ պատճառով եւ հրեշտակները, եւ Քրիստոս, որ փոքր ինչ անց պիտի հանդիպի իր սիրելի աշակերտներին, ասում է. «Մի վախեցեք, մի վախեցեք, որովհետեւ դուք ունեք շարունակական առաքելություն ձեր հոգիների փրկությունը վաստակելու, ձեր հոգիների փրկության ետևից գնալու, Տիրոջ հավատարիմ աշակերտներ եւ հետևորդներ լինելու»։ Երեկ, երբ մենք թափորով շրջում էինք եկեղեցու շուրջը, այս փողոցներով, մայթերով քայլում էինք խաչվառազարդ թափորով, զարդարված այս շապիկավոր սպասավորներով եկեղեցու, քահանաներով, երգում էինք շարականներ եւ Տիրոջ խորհրդանշական գերեզմանն էինք առաջնորդում դեպի այդ թափուր գերեզմանը, պատգարակի վրա Տիրոջը մենք տանում էինք, որպեսզի հասցնենք այդ գերեզմանին։ Եւ ես դիտում էի, թե ովքեր են այդ թափորի մեջ, ովքեր են միանում այդ թափորին, ովքեր են հետևում այդ թափորին, ովքեր են դիտում այդ թափորը։ Եւ շատ հետաքրքրական տեսարան էր, սիրելիներ, որովհետեւ այդ տեսարանը մարդ արարածիս բնութագրությունն է մեր հավատի ընկալումների, մեր ապրումների, Աստուծո հետ մեր հարաբերության։ Որովհետև կային մարդիկ, որ անմիջապես թափորը տեսնելիս իրենց հեռախոսներն էին միացնում եւ սկսում նկարել, որպեսզի իրենց սոցիալական ցանցերում ցույց տան իրենց կյանքում պատահած մի գունեղություն։ Եվ այդ գունեղ իրողությունը իրենց հաճույք էր պատճառում այդ պահին, առանց անդրադառնելու, թե ինչ է կատարվում իրենց աչքերի առջև։ Ուրիշներ նկարում էին այդ պատկերը, որպեսզի ցույց տան, որ ահա, տեսեք, ինչի ականատես դառանք, եւ թերեւս այդ միջոցով ուրիշներ որ տեսնեն, իրենց մեջ փոքր-ինչ զգացում կառաջանա այս թափորի նկատմամբ։ Քայլում էին մարդիկ, ովքեր որ 2000 ամյա անց շարունակում էին մարդ արարածի նման լալ եւ ողբալ իրենց սրտի մեջ, որովհետեւ բեկված էին հոգով, անդրադառնում էին, որ Քրիստոս, որ տարվում է մահվան, այդ Քրիստոս, որ դրվելու է գերեզմանի մեջ, էական չէ, թե 2000 տարիներ առաջ, միևնույնն է, իրենց Տերն է և իրենց Փրկիչն է և հենց իրենց մեղքերի համար պիտի դրվի գերեզմանի մեջ։ Կային մարդիկ, ովքեր որ միանում էին թափորին, սակայն կյանքի գործերը, իրենց պայմանավորվածությունները իրենց շեղում էին այդ թափորից և նորից իրենք տկարանալով իրենց այդ ցանկության մեջ քայլելու այդ թափորի հետ, թողնում, հետ էին մնում և հեռանում էին ի վերջո։ Եվ եկավ թափորի հետ այն հատվածը, որը իր հանգրվանը նորից տեսնում էր այս եկեղեցու կամարների ներքո։ Որովհետև, սիրելիներ, այդ մարդիկ իրենք ընկալել էին Տիրոջ քաջալերանքը, երբ ասաց. «Մի վախեցեք, ոչինչ կարող է ձեզ շեղել կյանքի ճշմարտության այս ճանապարհից, որովհետև հարությունը հենց այս թափուր գերեզմանից է բխում, որովհետև կյանքը այս մահվան իրողությանը նայելուց է ծագում, որովհետև փրկությունը, սիրելիներ, մարդկանց աչքին երևացող այդ վերջնակետից է, որ բացվում է և բաշխվում է հավատացյալ հոգիներին»։ Եվ այս իմաստով, երբ այդ հարության դրվագից հետո, երբ հայրերը ասում են. «Պահապանները կենդանի լինելով մեռյալ դարձան, իսկ նա, որ դրված էր գերեզմանի մեջ, իբրև մեռյալ, ողջացավ, կենդանացավ և հարություն առավ»։ Մեր հայրերը ասում են, որ Քրիստոս հանդիպեց Մարիամին և ողջունեց նրան։ Մեր Սուրբ Գրքի մեջ ասվում է ողջույն, իրենց այդ ընդունված ողջույնի ձևով։ Սակայն երբ մենք թարգմանում ենք բնագիրը Սուրբ Գրքի, ապա այնտեղ ասվում է. «Ուրախացեք»։ Քրիստոս ողջունում է իր աշակերտներին ասելով. «Ուրախացեք», և մենք հիշում ենք Հովհաննու ավետարանի ճիշտ այդ դրվագը, երբ Տերը, տեսնելով իր աշակերտների շփոթահար այդ վիճակը, ներքին հուսահատությունը, սրտի բեկվածությունը նրանց, ասում է. «Դուք պիտի տրտմեք, բայց ձեր տրտմությունը ուրախության պիտի փոխվի, որովհետև այս աշխարհում նեղություն պիտի ունենաք, սակայն քաջալերվեցեք»։ Տերը մեզ զգուշացնում էր և այսօր էլ շարունակում է յուրաքանչյուրիս զգուշացնել, որ աշխարհը ձեզ չպիտի ընդունի այնպիսին, ինչպիսին որ դուք կաք, արդար, սուրբ և անարատ Աստուծո առջև, որովհետև աշխարհին այդ սրբությունը պետք չէ, աշխարհին այդ անարատությունը ձեռնտու չէ, սիրելիներ։ Աշխարհին, սիրելիներ, այդ մաքրությունը և մեղքի զերծ վիճակը որևէ կերպ չի մխիթարում, և աշխարհի յուրաքանչյուր երևույթ ձեզ փորձում է ետ դարձնել, ետ քշել աստվածահաճո ուղիներից։ Ձեզ փորձում է կանգնեցնել Տիրոջ փակ գերեզմանի առջև, որն անգամ եթե բաց լինի, ձեր մտապատկերում այն շարունակում է փակ մնալ, որովհետև դուք ուժը չունեք մտնելու այդ խավարի մեջ և դուրս գալու լուսավորված։ Եվ Քրիստոս դրա համար է ասում. երբեք այն երևույթները, որ մեր կյանքը խամրեցնում են, թող չտրտմեցնեն ձեզ, չվհատեցնեն ձեզ ձեր հանձնառության և պատրաստակամության մեջ քայլելու Տիրոջ շավիղներով, ձեր վճռակամության մեջ հետևելու Տիրոջը և Տիրոջով բարձրանալու, Տիրոջով վեր առնելու և Տիրոջով ճշմարիտ կյանք ունենալու։ Եվ սիրելիներ, այս պատկերը ունենալով մեր աչքերի առջև, մենք պիտի քայլենք այդ շավիղներով։ Հակառակ բոլոր նեղությունների, դժվարությունների, փորձությունների, մենք կարող ենք Տիրոջը ճշմարիտ հետևորդ լինել։ Մենք կարող ենք այդ աշակերտների մեջ լինել և մենք էլ ստանանք այդ ավետիսը Տիրոջ հրաշափառ Սուրբ Հարության։ Մեր առջև էլ այդ հրեշտակը պիտի շարունակի մշտապես բարբառել և ասել. «Մի փնտրեք ողջին մեռյալների մեջ, վերափոխվեք հոգով, դուք էլ կենդանացեք, դուք էլ բարձրացեք, դուք էլ վեր առնեք ձեր մեղքերի միջից, որովհետեւ Տերը մեռաւ ձեր մեղքերի համար եւ կյանքով պարտութեան մատնեց մահուանը, որպեսզի դուք միմիայն վերընթաց շարժման մէջ լինէք դէպի երկնքի արքայութիւնը։ Եւ վերստին կրկնելով Տիրոջ խօսքերը քաջալերութեան, պիտի ասեմ Յովհաննու աւետարանի այս խօսքը. «Այստեղ աշխարհում նեղութիւն պիտի ունենաք, սակայն քաջալերուեցէք, որովհետեւ ես յաղթեցի աշխարհին»։ Սա է մեր յաղթաթուղթը, սա է իւրաքանչիւրիս հոգու խաչվառը, յաղթութեան խաչվառը, յաղթութեան խաչը, որտեղ որ Քրիստոս չկայ, որովհետեւ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Տիրոջ շնորհը, սերը եւ խաղաղութիւնը թող ամէնքիս հետ լինեն այժմ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։